Սրբազան քիչ առաջ հայտարարություն տարածվեց, որ Սրբազան պայքարի աջակիցներին են բերման ենթարկել, ինչ է կատարվել, ինչու են բերման ենթարկել, որտեղից, ինչ է ձեզ հայտնի։ Նախ ասեմ, որ արդեն 2 ժամ է, որ տեղեկությունները հասնում են մեզ Հայաստանի ողջ տարածքով, 2 տասնյակից ավելի Սրբազան պայքարի մեր համակիրները, ակտիվիստները և նաև մեզ տեղեկություն է հասել, որ Հայ հեղափոխական դաշնակցության տարածքային գրասենյակներից են մարդկանց ձերբակալում կամ բերման ենթարկում, տները խուզարկություններ, մարդկանց տներն են գնում և որոշակի իմաստով սա մեզ ենթադրել է տալիս, որ իրենք ուղղակիորեն այս հալածանքների շղթան, որը սկսել են, պարզապես այսօր Թուրքիայում գտնվող անձի վախերի արտահայտությունն է լայն իմաստով։ Եվ այդ վախը արտահայտվում է նաև ոստիկանական ռեպրեսիաների, հալածանքների տեսքով։